Արմենը գրավատան աշխատակից է։ Նա իր աշխատավայրում գրեթե միշտ մենակ է լինում։ Սակայն տեսախցիկների արկայությունը թույլ է տալիս իրեն զգալ ապահով եւ անվտանգ։ Կարծում եի, որ տեսախցիկների արկայությունը հանցագործին ետ կպահի ինձ մտադրությունից։ Պարզվեց, ես սխալվում եմ։ Բոլորին հայտնի է, որ ավազակի համար ռիսկի գործակիցը պայմանավորված է ճիշտ հաշվարկի եւ անճանաչելիության հետ։ Այս դեպքում հանցագործը ուներ թե մեկը եւ թե մյուսը։ Նա դիմակավորված էր եւ զինված։ Զենքը պայծ վրա էս, ու ես միանգամից հասկացա, որ ինքը կատակ չի անում։ Ասեց սեյֆը բացի, թե չէ կսպանեմ։ Այ դուրը բաց։ Նրա գլխից է թողել դուրը բաց։ Լա, շուտ դա, տապո վրա։ Բայց հետ գնացին, կասը բացա։ Բացի կասը նա գնալը։ Դուրը մնացած փողը։ Քիչ օրը մնացած փողը։ Լա, գլխից է թողել եք թողել, այ։ Դավի սեյֆը բաց։ Կանքից տանկ ոչինչ չկար։ Եվ ես տվեց իրեն իր ուզածը։ Շուտ դարա։ Շուտ դարա։ Շուտ։ Արդյունքում հայտնվեցի գետնին, իսկ հանցախորձը իր հետ տարավ ռոսկի եւ մեծ գումար։ Ինչ անել նման իրավիճակներում, ինչպես ինքնապաշտպանվել, որ հնարքը առավել արդյունավետ լինի այս օրինակ դեպքերում։ Իմ աշխատանքի բնույթն այնպիսին է, որ նման բան կարող է նորից կրկնվել։ Մեծ ցանկություն ունեմ արագ կողնորոշվելու, երբ որ վրա ձենք են պահում, եւ սովորել պաշտպանվել նման իրավիճակներում։ Առասարակ ինքնապաշտպանությունը փուլային երևույթ է։ Հրազանից ինքնապաշտպանության թեմային մինչև հասնելը մարդիկ ահագին ճանապարհ են անցնում։ Ես միշտ ասում եմ մեր մարզվողներին, եթե ձեր պարանոցին կամ ձեր գլխի առջև դանակ կամ ատրճանակ են պարզել, ու իրականում հանցագործի ցանկությունը դա ընդհանրապես նյութական արժեք ներկայացնող ինչ-որ իր է, ամպեման դա տվեք թող գնա, եթե դուք ունեք խորահամոզմունք, որ պարզապես դրանից հետո ձեզ վնաս չեն տա։ Բայց եթե մենք ունենք նույնիսկ կասկածներ, որ այդ ամեն ինչից հետո մեզ կվնասեն, ուրեմն մենք ամպեման պետք է փորձենք ինքնապաշտպանվել։ Անցնենք տեխնիկաներին, այդ գործում կրկին մեզ կօգնեն Կրամագա Հայաստանի ինստրուկտորները, Հրանտը եւ Մայսը։ Երբ որ հրազեն են քեզ վրա պահում, ըստ քեզ ի՞նչ պետք է անել։ Պետք է ձեռքերը բարձրացնել։ Դու որոշակի չափով ճիշտ ասացիր, որ պետք է ձեռքերը վեր բարձրացնել, ձեռքերը վեր։ Այ այս ամենաառաջի սխալն է։ Ձերքերը չի կարելի այսքան վեր բարձրացնել։ Ինչի՞, որտեղ այստեղից եթե ես փորձեմ ինչ-որ մի գործողություն կատարեմ, ինքը կկրակի պարզապես։ Բում։ Մենք անում ենք էս։ Ձերքերս վերա, ես ցուցաբերում եմ վախ, խնդրում եմ եղբայր ման եւ այլն, ես վախում եմ կամ մի արա, ես փորձում եմ առավելագույնս վախ ցույց տալով գործողություն կատարել ու ձերքերս մոտ։ Ու ինչի ձերքերս մոտ, պետք է մաքսիմալ ձերքերդ զենքին մոտ բերել։ Կա դեպքում ի՞նչ տեղի ունեցավ։ Հակառակորդը մտավ, պահեց, սկսեց հարվածել, սկսեց քեզ վիրավորել, որից հետ քեզ ուղղորդեց, որպեսզի դու գնաս եւ սեյֆը բացես։ Այսինքն մենք այսքան տարածություն անցել ենք միասին։ Պահեց, սեղմեց, խփեց, երբ որ դու բացեցիր սեյֆը, դրանից հետո հարվածեց ծոծրակիտ, որի արդյունքում դու սարկացա արդեն գետնի վրա։ Դիտարկենք, որ հակառակորդը ունի հետ նահանջելու տարբերակ, ու ես չեմ հասցնում դուրս գալ fire line-ից, եւ այդ ժամանակ հակառակորդը նորից ատրճանակը հետապահելու ինձ վրա։ Ինչա պետք անել։ Պետք է փորձել գործողությամբ գնալ առաջ։ Այսինքն ես բարձրացնում եմ սա վերև ու միաժամանակ թեքելով փողը կողք, երկրորդ ձեռքս էլ չի գնում հարվածի հակառակորդից, նախ գնում է կրկնակի կոնտրոլի։ Այսինքն գալիս եմ, այստեղից բռնում եմ և արդեն իսկ այստեղից հարվածներով գնում եմ հակառակորդից վրա, որից հետո նոր արդեն խլում եմ եւ կատարում եմ հրահանգներ։ Ինչ ա պետք, խնդրում եմ, ես ամեն ինչ կտամ, քիչ չի, դա նորմալ է ամեն ինչ։ Ինչ պետք է, ես ես կտամ։ Ինչի ներքև, արագ ինչի ներքև։ Բակի։ Ոտքերը լայն, ձեռքերը ծերուկ։ Հիմա սկսենք աշխատել արդեն ուսումնականի հետ։ Առաջինը պահել է ատրճանակը դեմքիդ։ Դու ինքդ պահիր, որ հասկանաս, մատը ներքև։ Նախ, առաջինը, տես, էլի քո աչքերում ես վախեցած եմ, էլի քո աչքերում ես ձեռքերս վեր եմ, բայց ես միշտ կարամ գործողություն կատարեմ ես իրավիճակում։ Հիմա դու ինչ ես սովորում։ Դու սովորում ես այս գործողությունը համադրել այս գործողության հետ։ Էլի փորձի քաշել ձեռքդ։ Ճիստաց։ Ինչի՞, որտե՞վ ես ամուր քեզ բռնել եմ։ Հիմա տես, ասկում ես չէ, եթե դա ուժեղ լինի, մի անգամից ոտքերդ կթուլանա, կգնես ներքև, բայց դիտակին, որ առաջի հարվածը չկպավ, երկրորդը կպավ, երրորդը կպավ, չորրորդը կպավ, այնքան, մինչև որ դու արդեն կռանաս,
Այստեղից կողք կարող լինի շարունակություն ներքև, որից հետո ես քեզ հարվածում եմ դեմք, նորից աճուկային հատված, խլում եմ ու գնում եմ տարածության վրա ու կատարում եմ հրահանգներ։ Շատ դանդաղ եմ անում։ Երբ որ առաջի կրակոցը տեղ ունեցավ կամ նույնիսկ տեղի չունեցավ, ես գալիս եմ եւ հարվածում եմ հակառակորդից ծալվող հատվածին հարմանքի։ Եվ գալիս եմ բռնում եմ այս ձեռքով նախաբազուկս, ինձ եմ բերում եւ իր նախաբազուկով հենվում եմ կրծքավանդակից, եւ երկրորդ այդ ձեռքս բռնում եմ իմ բազուկից։ Այս բռնվածքը կարելի ասել ամենաամուրներից է։ Երբ որ ինքը քաշում է, ես չեմ թողնի, ինքը գնալ, ես իր հետ կգնամ, բայց այդ ընթացքում արդեն հարվածներ եմ տեղում հակառակորդից արմունկով, ծնկով, եւ այստեղից երբ նկատում եմ, որ ինքը այդ չի պայքարում ինձ հետ, արդեն խլում եմ եւ գալիս եմ տարածության։ Եվ նույնիսկ տարածություն դուրս գալուց ես անպայման ինչ եմ անում, ես նայում եմ արդյոք երկրորդ հակառակորդը թե չկա, արդյոք իմ հետևում կա աթոռ կամ ինչ որ խոչընդոտ թե չէ, դրա համար ես տեսնում եմ ինչ է կատարվում, նոր արդեն հրահանգ եմ տալիս։ Ինչի՞ ա պետք հրելով տանել, որովհետև դու այդպես զրկում ես հակառակորդին հենման կետից ու պայքարելու հնարավորությունից։ Հասկանալի է, փողերը, ուրդը, բանալին ուրը ասում եմ քեզ։ Դես ինչքան եմ մոտեցե, այ հենց այսքան մոտենալը, դես պահի, արի մոտ, բրդի իմ երկու հատ կարաս եւ այլն, խնդիր չկա, եղբայր ջան, խնդրում եմ, ամեն ինչ կտամ, կարաս դուխով հարցնես, ինչ ա պետք, ամեն ինչ կտամ, ցավոտ բան եմ, խնդիր չկա, բամ, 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 հաշվի, արդեն աճուկային հատվածից կորուստներ ունես, բամ, բամ, եւ այստեղից արդեն գործողություն։ Այս ձեռքը ինչի համար ես այդտեղ բերել, որ կրակի ձեռքիդ, թե որ այդտեղից մինչև բերես 3 անգամ երկար տարածություն ասնես։ Իրականում այդտեղ պետք է լինես։ Այդտեղ ձեռքը քաշում եմ մոտ, այդտեղից կարամ հարվածեմ, այդտեղից կարամ բռնեմ։ Եվ հաջորդ գործողությունը, հաշվենք թե դու այս պահը բաց ես թողել եւ արդեն դու ես դիրքում ես, քեզ տանում են, շարպվի։ Գնում ես սեյֆի մոտ։ Հիմա ինչ եմ անում։ Մի հատ նայում եմ, տեսնում ինչա կատարվում, արդեն ես պատկերացում ունեմ։ Հիմա ես գնում եմ, իներցիան օգտագործում եմ, ու տեսես ոտքս դնելիս ես արդեն ուղիղ չեմ դնում։ Ինչի համար։ Ես կողք եմ դնում ու քանի որ ինքը հրում է, տես, ես արդեն դուրս եկա գոտուց կրակի։ Բայց պետք է նաև հասկանա, որ էքստրեմալ իրավիճակում ես մարդը կարող միամիտ կրակի ու դեպքերի մեծամասնությամբ այդ կրակոցը տեղի ունենում։ Դրա համար եթե մենք դիմացում ունենք մարդ, ցանկալի է փորձել որոշակի չափով շեղել նաև փողի ուղղությունը, որովհետև մենք կարող ենք ունենալ դժբախտ պատահար նաև։ Գնացի, գնացի, ոդկս դրեցի կողք ու միանգամից դες գալիս եմ բռնվածքի։ Ու միանգամից եթե դիստանցիաս կարճ է, արմունկով հարված, եթե դիստանցիաս երկար է, ուղիղ հարված։ Բայց փորձում ենք առավելագույնս մոտենալ կարճ հարվածի եւ երկու ձեռքով ամուր բռնել հակառակորդին։ Կրկին աճուկային հատված, կրկին դունչ, կոկորդ, ծոծրակ, որից հետո ձեռքս եկավ բռնես ատրճանակը, խլեցի ու էլի դուրս եմ գալիս։ Այս իրավիճակում արդեն կարող ես արագ զանգել ոստիկանություն։ Մենք օգտագործում ենք ուսումնական փամփուշներ, զայնային փամփուշներ։ Ինչի համար, որտեվ մարդման ընթացքում դու պետք է լսես նաև զենքի աշխատանքի պրոցեսը։ Դեպքերի մեծամասնությամբ առաջին կրակոցը տեղի է ունենալու։ Եթե դու պատրաստ չլինես այդ կրակոցին, դու կարաս խառնվես իրար։ Ու այդ խառնվելը կարա բերի նաև ճակատագրական երկիր։
այստեղից իրականում կոտրելու եմ եւ վերցնեմ։ Հիմա թե առաջինը մենք հասկանում ենք փամփուշտ կա մեջ, այլևս թե չկա եւ ամեն դեպքում հնարավոր է նաեւ լինի հապաղումներ։ Դրա համար ես այդ վիճակով փորձում եմ զենքը խափանումից դուրս բերել եւ արդեն կատարում եմ իմ հրահանգները։ Մեկ օրում չի կարելի սովորել նմանատիպ հնարքներ, ես արդեն նշեցի մեր հենց ծանոթության սկզբից, բայց կրտնաջան աշխատանքի հետևանքով միշտ իմացիր, որ գրեթե բոլոր էքստրեմալ իրավիճակներում դու կգտնես կրագետ երկ։ Համբուրը, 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 համբուրը,